Բարև ձեզ, ես Արտակ Վերմիշյանն եմ։ Ես ապրում եմ գարնանային արձակուրդում։ Գարնանային արձակուրդում ես պարապ չեմ եղել։ Ամեն օր կիրակի գնացել եմ նկարչության կամ կավագործության։ Հրավիրում եմ ձեզ ներս։ Ահա իմ արվեստանոցը։ Սա իմ աշխատած կավերն է։ Ինչ ես պատրաստել, ցույց տուր։ Նուռ, տանձ և մարդու գլուխ, դեմք։ Հեշտ ես պատրաստել։ Այո։ Հələ պատմի մի քիչ ոնց պատրաստեցիր։ Տանձը սարքել եմ առաջի անգամ, երբ նոր եկել եմ ստեղ արվեստանոց, նուռն ու մարդու գլուխը երկրորդ անգամ։ Սա իմ նկարածն է, բայց կիսատ։ Ու ինչ ես նկարում։ Վազայի մեջ վարդեր։ Վարդեր ես նկարում։ Հա։ Ոնց։ Սա իմ պատրաստած Դե բաժակն է։ բարձրացրա, ցույց տուր։ Ու սառը։ Դե ասա ոնց ես պատրաստել ու ինչի համար։ Ես պատրաստել եմ շաբաթ օրը, երեկ։ Ու ես որոշել եմ տանեմ հետս տուն, բայց արդեն ես պետք է մյուս շաբաթ տանեմ։ Ինչ պետք է անեն այդ բաժակը։ Վառեն, Թրծեն։ թրծեն և նկարեն, Որպեսզի ինքը որպեսզի ինքը լինի բաժակ ու ամրանա։ ու ամրանա։ Շնորհակալություն, ուսումնասիրենք հաջորդ անգամ։